pur jeli sud urare, verdi roce e torci, Isusi, Istosi, cera. Docent gianche e vacă, orinar carna, jovuti, e tuxur havato, gadare ce si vista vades, baștonă, Եվ փիրոցի քրիստոսի քրիստոսի ծերան այժմ եւ միշտ եւ ամբյան սանդիցամե արե սու սգի եւ այս ներեն ռամանի փիրոցմե եւ սու ծերան դանել այս սգի վասը մրգական փորձուն քրիստոսի աստովերով որուն բայրը փաթուշնություն նուբադիվը այժմ Եվ միշտ եւ ամենայնս հավիտենիցամե Դեսե որ յաղը թե որքո ու քոչեցակ Հազի վերջին ճշտամանեն որեի առաջ եկի Այսը մե դեյան ջան կացե Ի ճշտոնս սուտ եկեմեցո Ողջամով լու Եստասինքենե եւս հաց նարաչավության զոր եւ Քրիստոս եկեղեցո հաց կենար զգուշներու հավագանա ձեր ժողովրդյան ի հաղորդություն եւ ոչ արավել կամ պատահաս եւ համար մորում սկորտու այլ եւ առայցե մի այլ ինչ մերցեցի եւ ոչ ջուրը որում նվացե ակցե հավազանի մդրդության եւ իբոնքը նվացե ես ձատվորդ սեղանին անդրվացեք զամենային գահսըկի գեղեցմով, բասնայսորի թուկանեք ձեզ այս ուսիկ, որբեսի ինձուշության կադարեսցեք, զգորդը սեզ և հաջով կդարիցի աստուծով և գյարմր և պրչինցի Քրիստոսի, ռումայել է պարդ, շանություն և բադի, այժում և նիշ, և ամիտյանը սանիդենի ծամեն, մաստոչոն և նայելի ճարի վերում, Սասարգավարս մարդին, սասարգավարս երենի, եմ սասարգավարս ալեր, ընկվադյան սուր եմ պատվագան խաչիրիքով է խավավությայս, պրգյար ազատյար, երվելի մաները մույն դուշնանյած, աժանամրգյար հանության պարավորել, զհայն եմ երդերությու Հիսասարգավարդներ, Մարդին, Ալեն և Երի։ Եկեղեցկու մեջ ծարայությունը աստուծուն է դրված շնորհ մներ։ Եվ պատիվ մներ, որ դուք կստանաք այս ծարայության ձեր կյանքը ավելի իմաստավորելու համար։ Աստուծուն սեղանի ծառայության դուք պատասխանած կլար Աստծո գանչին, որովհետև մեզ գանչողը, ծառայության գանչողը Աստված ինք է։ Եվ այդ ծառայության պատասխանները կնշանակե գյանքը հարստացնել, լեցնել գյանքը Աստծո ներկայության և իդակից թարգալ Սուրբ Հոգու շնորհներում, որ իվերուս ներդրված է, Աստծո գոմե ներդրված է։ Ինչպես չարաճսի ժողովրդին ուներով խոսքը, մենք անցնող 5 տարիներ ընթացքին Գերի և Ալենի մնայուն հարադեր եկեղեցու
տասավորության ծանոթ դարձան եւ ուրախ էին հոգով, որ իրենց պատանի նարիքեր գարգապահության եկան սիրելով ծառայեցին եկեղեցուն եւ այսօր հիդեն կտեսնեն եւ վսկան, թե ինչպիսի կապվածություն ունին իրեն մեր սուրբ եկեղեցու նկատմամբ, սիրելով կծառայեն եւ վերմախտան է, որ այդ սերը աճի զարգանած էր մեջ եւ ուրախ էին, որ դեր Հովսեփը որպես ձեր հոգևոր հովիվը միջնորդեց ձեզ, որպես հարմար հիսասարգավար այսօր, որպես հրախուսան խաչալերան եւ կնահատություն ձեր ծառայության եւ աստո գաղքով ուզենք, որ շուտով նաեւ դու երկուքը արժանի հարմար Սարգավախության հարցը պաշտոնին, որ մեր սուրբ եկեղեցու մեջ կարևորագույն պաշտոնները մեր են։ Մենք ուրախ ենք, որ մեր սուրբ եկեղեցու կյանքի մեջ հիսասարգավախներու եւ սարգավախներու թիվը կբարձրանա։ Երկու օր առաջ, երբ մեր ձեր դար ունեցան անցնող 5 տարիներու ընթացքին ձեռնադրված սարգավախներու թիվը, տեսանք, որ ունեցած են 77 նոր սարգավակներ արևմտյան թևերներս եւ 40-ը արևի հիսասարգավակներ, չհաշված 300 եւ ավելի թվիրները, որոնք եկած են նոր քարտ եւ ներկայություն քարտանու Հեսուս եկեղեցու կյանքի մեջ։ Ձեր ծառայության սիրելի երեք երեք սիրելի ավետ, դուք Աստծո անունն է, որ հարավորեք։ Ձեր փորձով Աստծո անունն է, որ հարավորեք։ Եվ ուրախ եմ, որ ձեզ եմ ման երիտասարդներ, իրակիներ են դրիսեն Աստծո դար եկեղեցուն, շուտկրային դրել որևէ այլ հաջորդան այլս պահում իրակիները եկեղեցի չկալով, բայց եթե ընդրած է եկեղեցի կալ, մեզ մեկ ուտանա ձեզ շնահատական ուղեր, եւ մեր սեր եւ մեր քարի մաքրատները ձեզ ղերմած մասնավոր երկով մեր գնահատությունը մենք ուզենք տվել Գերիի եւ Ալանի ծնողներուն, Դերիեվին Մինաս եւ Մարալ Սարաֆյաններուն, Դերիեվին Հաչիկ ճանաչներուն, որովհետեւ վերջ վերջո ձեր առաջին քայլելու առաջնորդողը ձեր ծնողները եղած են, որոնք համարվում են հարկ եւ շնորհակալություն ձեր տալ Աստծո։ Ասպարտովը ձեզ, ձեզ շնորհե հարավերի մասնությունը, հարավերի շնորհե, որպեսի աջի մեծնակ ես մարանա մեր ասկին և մեր սուտ եգիրսուն բարդություն հերով եգրասակներ։ Ուզնակ է պահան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 anan Սարգավակը, որոնքից հետո նաև սարգավակ ծերնակն է, առանձնացնելով հիսասարգավակը մշակի մեջ են, որովհետև Մարտինը մեր թեմերներս ծառայով 12 սարգավակներու շարքին է, որ մեզ քահանայացու սարգավակ, որ սարգավակ ծերնակն իշտիրով։ Մարտինը շրջանավարտ եղած է Երուսաղեմի սրբոց Հավոքյան սվանքեն, ինք ծնած և մեծած է Բուլգարիա, իր մեջ սկացած է գոչումը քահանայության, ուսումը կատարելագործած է Երուսաղեմի սրբոց Հավոքյան սվանքեն,